Կամերային երաժշտության տան բեմում առաջին անգամ մենահամերք է ունենում նշխարք վոկալ անսամբլը։ 7 աղջիկ են, բոլորն էլ մանկավարժական համալսարանի երաժշտական կրթություն բաժնի նախկին եւ ներկա ուսանողներ։ Երկել են համալսարանի Ave Maria երգչախմբում, որոշել են վոկալ անսամբլ ստեղծել 2015 թվականի սեպտեմբերին համախմբվելով դիմել են Արարատյան հայրապետական թեմին, եկեղեցու հովանու ներքո անցնելու եւ ծիսական արարողությունների ժամանակ երգելու խնդրանքով։ Երգացանկի մեջ տեղ են գտել բոլոր ժամանակաշրջանները, սկսված 5-րդ դար Մեսրոպ Մաշտոց, 11-րդ դար Ներսես Շնորհալի եւ իհարկե Կոմիտաս 20-րդ դար։ Եվրոպական երաժշտության մեջ փորձել ենք ներկայացնել էլի բոլոր դարաշրջանները, ունենք եւ Ռենեսանսի դարաշրջան եւ բարոկո, կլասիցիզմ, իմպրեսիոնիզմ եւ ժամանակակից 20-21-րդ դարեր։ Խմբի գեղարվեստական ղեկավարը Հեղինե Օհանյանն է, արդեն հասցրել են մասնակցել տարբեր համերգների։ Վերջերս Գյումրիում կայացած վերածնունդ 8-րդ միջազգային փառատոնի շրջանակում շահել են մեծ մրցանակը՝ Գրանպրին։ Ապրիլին էլ Տաղարան համույթի հրավերով մասնակցել են Ֆրանց Լիստի ծննդյան 205 ամյակին նվիրված երեկոյի, առաջին անգամ կատարելով Լիստի հոգևոր ստեղծագործությունները։ Այս երեկոյի ընթացքում նշխարքը կատարեց հայ և համաշխարհային կոմպոզիտորների ստեղծագործություններից։ Աղջիկներն առաջիկայում համերգային տարբեր ծրագրեր ունեն, բայց խոստովանում են, որ առաջնայինը հայ հոգևոր երաժշտության տարածումն է։ Մերի Հովսեփյան, Գարեգին Պապոյան, եկեղեցական կյանք։